Շնորհակալություն։ Ընդդիմության ներկայացուցիչը էլի իրենց սովորությանը համաձայն ամեն ինչում փորձեց մեղադրել կառավարությանը, այսինքն հանրապետությունում տեղի ունեցող բոլոր հնարավոր ուրեմն քրեական եւ վարչական ուրեմն հանցագործությունների, իրավախախտումների բոլոր մեղքերը փորձեց բարթել մեզ վրա տեղի ունեցած ապաները փողոցներում, չգիտեմ, այս վերջին 3 օրերի ցրտերը եղանակի, այսօր տաք էր երևի, դրա համար ելույթից զուտ հանել էր։ Երեկվա Չեմպիոնների լիգայի ֆուտբոլի արդյունքներն էլ եկեք զեկուցեք, էլի դրա վատ կողմերը բարթեի քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա։ Մեծարգո վարչապետ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ։ Վարչապետը ներկայացրեց 2024 թվականի կատարողականը, կառավարության կատարած աշխատանքը եւ նաեւ ներկայացրեց վերջին 7 տարիների արդյունքները, աննախադեպ արդյունքները, համեմատելով դրանք, ուրեմն դրա նախորդող նույն ժամանակաշրջանի հետ, այսինքն 2011-ից 18 թվականների հետ։ Եվ այո, այդ արդյունքներն աննախադեպ են եւ դրանք միայն վիճակագրական արդյունքներ չեն, այլ երկարաժամկետ ծրագրերի համակարգային ռեֆորմների արդյունքներ։ Եվ որքան մենք երկար եւ անխոչնդոտ առաջ շարժվենք այս ճանապարհով, այնքան ավելի մեծ են լինելու այս արդյունքները, սիրելի հայրենակիցներ։ Հայտարարագրման ինստիտուտը, սիրելիներս, մեր կարևորագույն ռեֆորմներից մեկն է, որը իր բնույթով բազային ռեֆորմն է եւ սրա հիման վրա մենք դեռ բազմաթիվ ծրագրեր ենք պատրաստում իրականացնել, որոնք ուղղված են բացառապես Հայաստանի քաղաքացու բարեկեցությանը։ Շատ են քննարկումները հայտարարագրման շուրջ, ինչը լավ է։ Շատ են նաև քննադատությունները, ցավոք դրանց մի մասը ողողված են մանիպուլյացիաներով եւ ֆեյքերով, ինչը վատ է, բայց այստեղ էլ մենք միգուցե գործ ունենք անշարժ գույքի հարկի նման երևույթի հետ։ Պարզեցինք, որ գույքահարկի ընդհանուր հանրագումարի 45%-ը վճարում է 0.6% եւ ահա որտեղից է աղմուկը։ Հայտարարագրման դեպքում էլ կեղծ լուրեր տարածողների շրջանակը գրեթե նույնն է, ինչ գույքահարկի դեպքում։ Դրանով էր թերևս պայմանավորված 3 Քոչարյանի պատգամավոր Ագնես Ախամոյանի հայտարարությունը եւ անհանգստությունը առայն, որ եկամուտները հայտարարագրելիս ինչ որ մի բան թաքցնելու դեպքում կա վարչարություն եւ տուգանք։ Անհասկանալի ինչ որ մոտեցում է, այսինքն ի՞նչ է նշանակում, եթե դու հայտարարագրվում ես, ապա պետք է հայտարարագրվես։ Եթե թաքցնում ես եկամուտը, ապա պետք է տուգանվես։ Սա բարձ ճշմարտություն է եւ ես այստեղ էլի եկել է անդիմությունը ապա պետականության քարոզով զբաղված ըստ էության։ Եվ մեկ էլ էս նույն շրջանակը, որ հիմա բողոքում բանից, գույքահարկից, հայտարարագրումից, այս նույն շրջանակը նույն ինտենսիվության ու նույն բառամթերքով բողոքում էր ապօրինի գույքի բռնագանձման օրենքից։ 5 տարի է բողոքում է։ Գնացին սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ուրեմն սահմանադրական ճանաչեց ապօրինի գույքը։ Այն որ ասում ենք դուք եկել եք այստեղ եւ ընտրություններին մասնակցում եք միայն մի պատճառով, գողոնը պահելու պատճառով, ասում եք չէ, ո՞նց չէ։ Հայտարարագրման դեմ պայքարում եք, կյանքի ու մահվան կռիվ եք տալի, որ չհայտարարագրեք ձեր եկամուտները։ Գույքահարկի դեմ պայքարում եք, կյանքի ու մահվան կռիվ եք տալի, որ ձեր գողացած, թանկարժեք գույքերի համար չվճարեք պետությանը, ժողովրդին հետ չտակ այդ գույքերի գումարը։ Ապօրինի գույքի դեմ եք պայքարում, որ այդ գողացածը ձեզանից հետ չվերցնեն եւ ձեր քաղաքական հովանավորներից։ Սա պատճառը, դրա համար եք դուք ստեղ նստած եք, որ ձեր գողոնի համար կյանքի ու մահվան կռիվ տաք։ Բայց մենք շարունակելու ենք մեր ժողովրդի հետ խոսակցությունը եւ ել ավելի լավ ու ամեն օր անդադար բացատրելու ենք հայտարարագրման ինստիտուտի, հարգելի գործընկերներ, հայտարարագրման ինստիտուտի դրական կողմերը, որի արդյունքում մենք 70 միլիարդ դրամ մինչև պատրաստվում ենք քաղաքացիներին վերադարձնել։ Այսինքն ընդդիմության ասացի ուղիղ հակառակը, ոչ թե վերցնելու, այդ քերելու, այդ կեղտոտ բառերով, որ անընդհատ փորձում են նկարագրել, դրա մասին չի հայտարարագրումը սիրելի հայրենակիցներ տալու մասին է, ձեզ վերադարձնելու մասին է։ Շատ են նաև խոսակցությունները մեր ժողովրդի մեջ, ասում են դե մեր վրա ուշադրություն չեն դարձնում, մեզ բանի տեղ չեն դնում, մեր կարիքները չգիտեն, վարկերի տակ ճռռում ենք, պարտքերի տակ ճռռում ենք։ Գիտենք, ժողովուրդ ջան, գիտենք, մենք էլ ձեզանից մեկն ենք, մենք էլ վարկեր ունենք, պարտքեր ունենք, մենք էլ հարազատներ ունենք, ընկերներ ունենք։ Ճռռում ենք երբեմն նաև որոշները, միգուցե
Բայց սա է ինստիտուցիոնալ եղանակը, սիրելի հայրենակիցներ, որ ոչ թե մենք գնանք գյուղամիջում, մեր զրուցարանում իրար նեղացած իրարից նեղանալով, միմյանց վրա մունատ գալով, ասենք, որ մեզ չեն լսում, մեր վիճակը չգիտեն, մենք ասում ենք ժողովուրդ ջան, սա ինստիտուցիոնալ եղանակ է։ Եկեք պատմեք պետությանը ձեր մասին, որ պետությունը կարողանա ճանաչել եւ հասցեական ծրագրեր իրականացնել ձեզ աջակցելու համար, սիրելի հայրենակիցներ։ Մենք ուրիշ բան չենք ասում, բացարձակապես ուրիշ բան չենք ասում։ Կոռուպցիայի դեմ պայքարը երկրում արդարության մթնոլորտի վերականգնումը մեր առաջնահերթությունն է եւ մեր քաղաքական ինքնության մասն է։ Դա մեր քաղաքական ինքնությունն է։ Եվ մենք գիտենք ու լսում ենք, որ կա դժգոհություն, որ ինչ որ միտեղ մեկը կոռուպցիայով զբաղվեց, ինչ որ մեկը ամենաթողությամբ է զբաղված, ինչ որ մեկը իրավունքները խախտվեցին։ Լսում ենք, sense դժգոհություններ ենք լսում, բայց իմ օրինակով ասեմ, երբ որ փորձում ես գնալ այս դժգոհությունների հետևից ինստիտուցիոնալ եղանակով, հանդիպում ես մի ներողություն, պետք է ասեմ, մի զզվելի երևույթի։ Դե ասում ես եղբայրին, քույրին, հայրիկ ջան, մայրիկ ջան, էսա ճանապարհ այդ բողոքը ինստիտուցիոնալ ձևով տեղ հասցնելու, ուրեմն մեղավորներին պատժելու, արդարությունը վերականգնելու, մեկ էլ հանդիպում ես մի երևույթի, որ դե մենք ո՞նց գնանք բողոքենք, դե մենք հո վատամարդ չենք լինելու, դե մենք հո գործ չենք տալու։ Այս քրեական ենթամշակույթի մտածելակերպը ուրեմն քաղցկեղի պես մտել է մեր գիտակցության մեջ եւ դուրս չի գալիս։ Մի հատ ուրիշ երևույթ էլ կա, ներողություն, պետք է ժողովրդական լեզվով ասեմ ու գնամ, ասում են դե մենք ո՞նց գնանք ախպեր, ասենք, դե մենք լավ տղա ենք, մենք ո՞նց գնանք ինչ-որ միտեղ մի բան բողոքենք։ Ո՞նց գնանք բողոքենք, որ մեր ունեցվածքը խլում են, ո՞նց գնանք բողոքենք, որ մեր երեխա իրավունքն են խախտում, ո՞նց գնանք բողոքենք, որ մեկը պետությունից գողանում է ու մենք տենում ենք։ Ո՞նց գնանք բողոքենք, որտեղ մենք լավ տղա ենք։ Դրա լավը որն է, ոչ մեկ չի հասկանում։ Եվ մենք պետք է հանենք մեր մեջից այս քաղցկեղը, որ կարողանանք առաջ շարժվել։ Հենց այս քաղցկեղային երևույթներն են, սիրելի ժողովուրդ, հարգելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, հայրեր, մայրեր, քույրեր եւ եղբայրներ։ Այս քաղցկեղային երևույթներն են, որ արգելակում են ռեֆորմները եւ դանդաղեցնում են զարգացումը։ Կանգնեցնում են զարգացումը։ Թույլ չեն տալիս, որ մենք ավելի լավ ապագա կառուցենք մեր երեխաների համար, որովհետեւ որքան էլ որ ուզեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորները, կառավարության անդամները, վարչապետը, ինչքան էլ ուզենք առանց փոխադարձ փոխգործակցության, համագործակցության, մենք չենք կարողանալու ավելի արագ եւ ավելի արդյունավետ առաջ շարժվենք։ Թե համընդհանուր հայտարարագրումը, թե հարկային պարտավորությունները, որ մենք ունենք մեր պետության նկատմամբ, թե ահազանգելու պարտականությունը, որ մենք ունենք մեր պետության նկատմամբ, այս ամենը թալանելու, կեղեքելու, քերելու, գործ տալու, իրար վատություն անելու մասին չեն, այս ամենը պետություն կառուցելու մասին է, այս ամենը Հայաստանի Հանրապետության մասին է, այս ամենը մեր մասին է, այս ամենը մեր ապագայի մասին է, սիրելի հայրենակիցներ։ 4.2 միլիարդ դոլար 7 տարում ավել մուտք ա եղել պետական բյուջե։ Այս թվում նստած մարդիկ ու իրանց ղեկավարները 2011-ից 17 թվականներին չեն թողել, որ 4.2 միլիարդ դոլար մուտք լինի պետական բյուջե։ Լափել են, կերել են։ Ու այն 1.7 միլիարդ դոլարն էլ, որ հիմա կալանքի տակ է գտնվում ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտի գործերի քննության ներքո էլի դրա պետք է գումարենք այդ 4.2 միլիարդին։ Եվ սա է մեր պայքարը կոռուպցիայի դեմ, սա է մեր պայքարը արդարության, արդարադատության վերականգնման դեմ։ Եվ հարկային պարտավորությունների մասին էլ խոսեցի, մենք սրան էլ պետք է ուրիշ կերպ վերաբերվենք։ Սա այն մասին չի, որ պետությունն եկել է ձեր քրտինքով աշխատածից մի մաս ուզում է պոկի տանի ձեզանից։ Չէ, ընդհանրապես դրա մասին չի, սիրելիներս։ Մենք պետք է հասկանանք, որ այն միջավայրը, որտեղ մենք կարողանում ենք գործունեություն ծավալել, աշխատել, գումար վաստակել, ապահովել մեր եւ մեր ընտանիքի թեկուզ չափավոր բարեկեցությունը, այդ միջավայրը մենք ենք ստեղծում։ Այն ճանապարհները, որով որ ձեր բիզնեսը սպասարկվում է, որ հաճախորդները գալի հասնում են ձեր բիզնեսին, որ բարեկներ են աշխատում, խցանումներ չեն լինում, որ ասֆալտացա ճանապարհը գալի հասնում են ձեր մոտ, այդ միջավայրը դուք եք սարքում։ Դուք ձեր վճարած հարկերով, մենք չէ դուք։ Մենք ով ենք, որ դուք ձեր հարկերը չվճարեք, մենք ո՞նց ենք այդ ամեն ինչ, այդ ծառայությունը մենք ո՞նց ենք ձեզ մատուցելու, ոչ մի ձև։ Եվ այո, մենք մեր միջոցներով պետք է կառուցենք մեր պետությունը, որ այլևս ոչ մեկին պետություն ունենալու համար պարտք չլինենք։ Սրա մասին ենք մենք այսքան ասում։ Սրա համար ենք մենք սաղ օրը սրա մասին խոսում։ Եվ սա է կամ սա պետք է լինի իրական Հայաստանը, որտեղ երկիրը կառավարող թիմը
աշխատում է բացառապես իշա Հայաստանի Հանրապետության պետական շահի, որտեղ քաղաքացին ոչ թե գողանում, խաբում, վախենում եւ փախնում է պետությունից, այլ համագործակցում, հարստացնում ու զարգացնում է պետությունը։ Իր երազանքի երկիրը, Հայաստանի ժողովրդավար ինքնիշխան հանրապետությունը։ Հայ ժողովրդի հազարամյա պայքարը եղել է ազատության համար։ Հիմա մենք ունենք այդ ազատությունը։ Եկեք այն սրբորեն պահենք։ Կեցցե ժողովրդի պետությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ինչ էր կատարվում քննարկման մեկնարկում դահլիճում, մեջբերում եմ։ Այս ազգակործան իշխանությունից ազատվել է պետք եւ Հայաստան դաշինքը խնդրում է 20 րոպե ընդմիջում։ 20 րոպեով գնացին, ազատվեցին ու հետ չեկան դահլիճ։ Բարի ազատում։ Խոսում են իրենց թողած բանակից, սպառազինությունից, ուտելուց։ 2018-ի ամռանն է վարչապետի աշխատակազմի եւ իրավապահների ջանքերով բացահայտվել եւ պաշտոնապես հրապարակվել 2016 թվականներին վճարման արկայության պայմաններում բանակին չմատակարարված 8.5 միլիարդ դրամի սպառազինության գործը, որը լումա վերադարձվեց բյուջե։ 21 միլիոն դոլար մեկ դրվագով միայն։ Այսպիսով դուք բացի զինվորի ներքնաշոր ու նասկի ուտելուց նաեւ տանկի մատոր, գրադի կուզով, BMP-ի թրթուր եք կերել։ Այդքանը ո՞նց եք կերել։ Այսքան խամյակներ կային, ասենց թշերով, որ հանում էին ու երկու թշից երկու ֆուռ ապրանք էին դատարկում։ Եկել ուտելուց են խոսում։ Այնքան էին կերել, փորները դարել գառների գերեզմանոց։ 4 տարի ես մարդկանց ասում ենք նույն բանը, ասում են մեր թողած բանակը։ Նման դեպքերում Ալավերդիում մի ասույթ կա, ասում է տղա ջան 5 անգամ 5, ասում է, հա, ասում է 5 անգամ 5, ասում է, հա։ Հիմա 4 տարի է մենք այս մարդկանց ասում ենք 5 անգամ 5, ասում են, հա։ Ասում ենք 5 անգամ 5, ասում են, հա։ Երբ փորձում են մրոտել կառուցվող 300 դպրոց 500 մանկապարտեզը, մեր դպրոցն եմ հիշում Դաշնակ նախարարների եւ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին։ Զուգարանի դուռը բացում էր դեմդ Բայկալներ։ Կանդոլան պետքա պատից իջացներ թիա վարելով հասներ զուգարանակոնքին։ Ինչպես հասկանում եք, ոչ քաղցրահամ ջրի պաշար ամբարած։ Դա էլ ամեն մեկը չէր, որ համարձակվում էր, որովհետև ճանապարհին մակընթացություն, տեղատվություն, ալեբախություն, ինչ ասես կարար պատահեր։ Փայտ էինք տանում տնից դպրոց։ Մարզադահլիճն էլ ոնց որ Սալվադորի բանտը լիներ։ Կապիտալ նորոգել ենք 2 տարի առաջ, 32 տարի անց։ Հարավային Աֆրիկայի հավաքությամբ զբաղվող քոյ-քոյ ցեղերի տրամաբանությամբ երկիր եք կառավարել։ Ընտրակեղծարարությունից են խոսում։ Այնքան էին 5000 դրամ բաժանել, Թումանյանը 5000-անոցի վրա ամոթից երեսը շրջել էր։ Փողտուր գրփի փողտուր, էլի գրփի, էլի փողտուր, այդ տրամաբանությունն էր։ Նախընտրական կալբաց բաժանողներին նայեք։ Ասում են կադրային քաղաքականությունը տապալել եք։ 2018-ին դուք չեք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ենթակայությամբ նախարար աշխատում, մարզպետ, ԱԱԾ պետ, ԺԿ պետի տեղակալի չայ դնողի թանսարկող։ Հիշում եք ոնց հեռացվեցիք աշխատանքից 2018 թվականի հոկտեմբերի 17-ին Բաղրամյան փողոցում իտես համայն հայության։ 2-ին։ Մեր շարքերից դուրս մնացածները ձեր կողքը նստած պատգամավոր են աշխատում։ Մեր պահեստայինների նստարանը ձեր մեկնարկային կազմն է։ Ասում են բանակցում եք, ինչ եք բանակցում, դե ասեք ինչի դիմաց, ինչի դիմաց, գույք պատքի դիմաց։ 2002 թվականի նոյեմբերին Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք ստորագրեց Պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։ 95 միլիոն դոլար պարտքի դիմաց Ռուսաստանին տրվեց Հրազդանի ջեկը, Սևան Հրազդան կասկադը 7 հեկով, Մարս գործարանը, ավտոմատացված համակարգերի ինստիտուտը, մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը, 2006-ին հեծը, 2008-ին հայկական երկաթուղին շարժակազմով, հայ-իրանական գազատարը, հայ գազը դարձրիք Գազպրոմ Արմենիա, թոկը գցեցիք երկրի վիզը։ Մենք սկսեցինք խնդիր չտեսնել, երբ մեր երեխաների մանկապարտեզներն առանձնատներ դարձան, զբոսայգիները խանութներ ու սրճարաններ, երբ հակակարգտային կայանները լիցքավորվում ու կրակում էին միայն գյուղապետերի ծննդյան տարեդարձերին, որպես հրավառությանը փոխարինող միջոց, երբ աշխատանքն ու չարչարանքը, պաշտոնն ու փողը դարձան հոմանիշ, երբ հոգևորական առանց 15000-ի հանգուցյալ չթաղեց, երբ գիտնականը Մուրացկան իսկ Մարդակերը ղեկավար դարձավ, երբ Թումանյանը շաուրմա, Սարյանը կալյաննոց դարձավ, երբ մեզ առան 5000-ով, հետո էլի 5000-ով, հետո արդեն 10000-ով, հետո գնացինք երկրից 10000-ներով, չհասկացանք, երբ մեր երկիրը դարձավ էս երկիր, այդպես մեր երկիրը դարձավ էս երկիր։
Մեծ մարտահրավերների ու փոքր մարդկան ժամանակներ էին, որոնց օղակը քաշած նռնակը պայթեց մեր ձեռքին 2020-ին։ Մենք ինքնակնադատ չենք, երբեմն մեծամիտ ենք, երբեմն լավը չենք։ Մեզ մատնում է մեր լեզվամտածողությունը։ Կեղտոտ աշխատավարձը աշխատավարձնա հարկերը ներառյալ։ Մեր ենթագիտակցությունում հարկը կեղտ է։ Այն հարկը, որից աշխատավարձ են ստանում ուսուցիչն ու բժիշկը, որով դպրոցում անկապարտեզ են կառուցում։ Մեզ մատնում է մեր ժեստիկուլյացիան։ Տանը շիշ ու ծխախոտի մնացուկ չենք շպրտում գետնին, քանի որ մեր ընկալումներում տունն ավարտվում է դուռը կողպելուց հետո։ Իսկ ուր մնաց հեղափոխությունը։ Լայն առումով տխուր, նեղ առումով ուրախ, բայց հեղափոխություն է Արդվի եւ Մղարդ գյուղերի $1 միլիոն արժողությամբ խմելու ջրի հարցի լուծումը։ Փոքր հեղափոխություն 150 տարի սպասված։ Հեղափոխությունը 7 տարում 204,000 նոր աշխատատեղ է, 4500 կիլոմետր ճանապարհն է, 300 դպրոց 500 մանկապարտեզն է, տիեզերքում արբանյակն ու ինժեներական քաղաքն է, կառուցվող 90,000 բնակարանը կամ բնակելի տունն է, զրոյից ստեղծված բարեկային ծառայությունն ու արտաքին հետախուզությունն է, կառուցվող տասնյակ ջրամբարներ ու բժշկական կենտրոններն է։ Երբ 27 տարում 3 միլիարդի հասցված պետական բյուջեն 7 տարում հասցվում է 7.5-ի։ Երբ աղետի ֆունկցիոնալ հետևանքներն Ալավերդիում հաղթահարվում են 11 օրում կամ Գյումրիում չեն հաղթահարվում 30 տարի, չնայած աղետի բնույթը տարբեր էր։ Երբ մեր հաջողությունները մեր երազանքների ածանցյալն են, երազանք թվացող ակադեմիական քաղաքը, առողջապահության համատարած ապահովագրությունը, նոր ատոմակայանը նոր հաջողություն կդառնան։ Այդպես էլ կլինի։ Ասեցինք գնացեք Սոֆիա բանակցեք, գնացին Եվլախից եկան Երևան, երգեցին Ստեփանակերտ։ Հիմա մեզ պատմականի ու իրականի խաչմերուկում առաջարկում են պատմականը ընտրել, ուրվականը, գոյություն չունեցողը, որ հետո էլ մենք երգենք Երևան։ Ուրվական ընտրելը հեշտ է, պատասխանատվություն չկա, պայքար, երազանք չկա, ուրվականի երազանքը չի լինում։ Եվ կդառնա մեր երազանքը իրական, քանի որ մենք ազնիվ ենք մեր նպատակներում եւ անսահմանափակ մեր երազանքներում, քանի որ մեր 4 պատը 3 գույն ունի, քանի որ ավելի լավը չունենք ու չենք ունենալու։ Ծնողից չես փոխի ավելի լավով, ցնցոտիներով ու լաթերով, խեղճ ու կքած, լքված ծնող չի դառնալու եռագույնը։ Եվ կեցե պետությունը, կեցե պետականությունը, կեցե եռագույնը, եւ կեցե մեր երկիրը, որ այս երկիր էլ երբեք չի դառնալու։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարող է տպավորություն ստեղծվել, որ օրինակ իմ վերջին օրերի ելույթները պարոն Թորոսյանի ասած տրամաբանության մեջ են, որը պետք չի անել համաձայն եմ։ Երբ որ ես քննադատում եմ Դաշնակցության գործունեությունը, օրինակ 1918-20 թվականներին, դա ոչ այնքան նրանից է, որ ես քննադատում եմ այն ինչ իրենք արել են հենց նրա համար, որ իրենք արել են, այլ ես քննադատում եմ երեսպաշտությունը, որովհետև համաձայնեք քաղաքականության մեջ կամ ընդհանրապես պետական գործունեության մեջ ամենակարևոր բանը հետևողականությունն է։ Եվ երբ որ մի ուժ օրինակ մեղադրում է մեկ այլ ուժի զուտ Թուրքիայի հետ բանակցելու համար, ուշադրություն դարձրեք, ոչ թե բանակցության բովանդակության համար, այլ ինքնին բանակցելու փաստի համար։ Այդ ուժը գոնե պիտի երեսպաշտ չլինի, էլի, այսինքն ինքը եթե այդ նույնը արել է, ինքը այդ իրավունքից զրկվում է։ Օրինակ ես համարում եմ, որ մի օր երբ որ քաղաքացիական պայմանագիրը իշխանություն չլինի, եւ ասենք հաջորդ իշխանությունը կամ հաջորդ իշխանությունը բանակցություններ վարի Թուրքիայի հետ, հուսով եմ այդ բանակցությունների կարիքը չի լինի, որտեղ մինչև այդ կարգավորված կլինեն հարաբերությունները, բայց ասենք թե ես իրավունք չեմ ունենալու, ասեմ, այս ինչ եք անում, ինչու եք բանակցում Թուրքիայի հետ։ Դրա համար օրինակ ես զարմանում, ոնց կարող են ասենք հանրապետականները քննադատել Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացը, եթե իրենց ժամանակ բանակցային գործընթաց է եղել, կամ դաշնակցականները կամ քոչայանականները, որտեղ իրենց ժամանակի լա եղել բանակցային գործընթաց։ Այսինքն այդ երեսպաշտությունը սպանում է քաղաքականությունը։ Կամ Տիկին Աննա Գրիգորյանը օրինակ եկել ասում է կառավարական դաչայի վրա գումար եք ծախսում։ Տիկին Գրիգորյան, ես դա կհասկանա, եթե ասեր այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ, բայց ասենք ձեր խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը ամենայն հարգանքով 2018 թվականին եղել է կառավարության անդամ եւ քվեարկել է, որ կառավարական դաչայի մի հատ տուն նվիրեն Սերժ Սարգսյանին։ Ուղղակի նվիրեն, գրեն իր անունով,
Հասկանում եք, չէ՞, պետական գույքը, ասես նվիրեն Սերժ Սարգսյան։ Խնդիր չեք տեսնում, դուք խնդիր չեք տեսնում, հետևողականության խնդիր չկա այստեղ։ Կամ երբ որ խոսում եք պատավատների մասին, ձեր ցավը տանեմ, երբ որ մենք 2018 թվականին ու դա գումարումը սկսեց 19 թվականին եկանք այս շենք, դուք էլ մեր հետ նույն ցուցակում եք Տիկին Գրիգորյանի դեպ։ Ես եմ հարցազրույց անցկացրել ձեր հետ այդ թվում, ասեցի շատ տաղանդավոր կին է, պետք է իրեն մտցնել ցուցակ։ Այդ առումով ընդհանրապես չեմ փոշմանում տաղանդի մասով, բայց հետևողականության մասով խնդիրներ կան։ Այդ ժամանակ մենք եկանք ծառայողական մեքենա ունեին։ Ազգային ժողովի նախագահ, փոխնախագահները, հանձնաժողովների նախագահները, հանձնաժողովների նախագահի տեղակալները, ֆրակցիայի ղեկավարները ու վարչության պետերը։ Մենք եկանք հանեցինք հանձնաժողովի նախագահի տեղակալների ծառայողական մեքենաները։ Հետո այս վերջերս հանեցինք հանձնաժողովի նախագահների մեքենաները ծառայողական։ Ասում եմ, ել չեմ ասում, որ համատարած բոլոր փոխնախարարները ունեին ծառայողական մեքենաներ ու բոլորը արդեն չունեն։ Հիմա ախր պետք է էլի այդ հետևողականություն ունենալ։ Իսկ ձեր իշխանության ժամանակ, մյուսների իշխանության ժամանակ հանրապետականների տես չէր։ Կամ երբ որ ասում եք էլի ծառայողական մեքենաները պետք է էլ ավելի կրճատել։ Լավ, կհասկանամ, սկսեք ձեզնից։ Ռոբերտ Քոչարյանը ունի, չէ՞ պետության կողմից, եթե չեմ սխալվում։ Ես ինչքան գիտեմ, պետք է ունենա պետության, որպես նախկին նախագահ պետության կողմից տրամադրված ծառայողական մեքենա, թող հրաժարվի։ Թող սկսի իրենից։ Նաև այսօր չխոսեցիք դրա մասին, բայց նաև խոսվել է, չէ՞, բան սիրում եք, չէ՞, ասել բան Նիկոլ Փաշինյանի թիկնազորը եւ այլն։ Եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանը պետք է որ թիկնազորել ունենա։ Թող հրաժարվի։ Սերժ Սարգսյանն էլ թող հրաժարվի, ձեր ցավը տանեմ, իրանցից սկսեք, հետո եկեք ասեք, մենք եկել ենք ու այս պահի դրությամբ պատմական մինիմումա ծառայողական մեքենաների թվով, էլ չեմ ասում, որ լիքը ծառայողական մեքենաներ էլ փոխարինվել են էլեկտրականով եւ խնայվում է բենզին եւ այլն։ Պետք է հետևողական լինել, կամ երբ որ Տիկին Էլինար Վարդայանն էր, եթե չեմ սխալվում, խոսում էր հանցավորության մակարդակից, որ ինչ որ բան է, բարձրացել է մակարդակը։ Սիրելի գործընկերներ, փաստա չէ, որ Ռոբերտ Քոչյանի թիկնազորը մարդ է սպանել։ Փաստա թե չէ։ Փաստա չէ, որ մեկը իդեպ երեք ասեցի Զուքարյանի հետ կապված բան ասեցի, մեր սիրելի դաշնակցական գործընկերները վիրավորվեցին։ Պետք չի վիրավորել, ես ոչ մի միտում չեմ ունեցել վիրավորելու որևէ դաշնակցականի։ Բայց դաշնակցությունը պետք է վիրավորվեր Ռոբերտ Քոչարյանից, որի թիկնազորը Զուքարյանում դաշնակցականի է սպանել ինչի համար, որ ասելա պրիվետ ռոբ։ Մի հատ ձեզ պատկերացրեք, էլի վաղը, լսեք էլի։ Լրեք էլի, հարգելի գործընկերներ, մի էլի, դուք իրոք, պարոն Պարսիլյան, մի ընդհատեք ինձ, մի խանգարեք ինձ, փաստա չէ, ասենք դուք իրոք էլի, դուք ձեր մեջ մտածեք, հիմա ես ուշտես բաներներ ինչ կանեիք, ու իրոք դա խայտարակություն է, չէ, դրա համար պետք է մի քիչ հետևողականություն ունենալ, ընդամենը հետևողականություն, ես դեմ չեմ քննադատեք ինչ որ տերում եք, բայց մի ասեք բաներ, որից հարյուրապատիկ ավելն եք դուք արել։ Կամ Տիկին Քրիստինե Վարդայանը ասում է, ձեր վարչությունում նստեցիք, որոշեցիք Հայաստանի սահմանը որոնա։ Մի կողմ դնենք, որ Տիկին Վարդայանի ասածը բան չի, ինչ ասեմ, իրավական մի քիչ անագիտությունն է, ներողություն այդ բառի համար, բայց դուք լեգիտիմացրել եք այդ բառը։ Հարգելի գործընկերներ, ձեր կողքին նստած են մարդիկ, որոնք պատգամավոր լինելով քվեարկել են վարչատարածքային բաժանման մասին օրենքին, որտեղ ասում է, օրինակ, այս կետից հետո Ադրբեջանում։ Չեք զգում ստեղ ինչ որ տրամաբանական խզվածք ձեր ասածների մեջ։ Չեք զգում։ Կամ երբ որ օրինակ մեր սիրելի Գառնիկը, ես հիշում եմ, մի տարի առաջ ստեղ նստած ասում էր, դուք ոսկեպարի եկեղեցին տալիս եք Ադրբեջանին։ Չի ուզում գա մի օր ստեղից ելույթ ունենա, ասի կներեք սխալվել են։ Չի ուզում։ Եվ վերջինը, որ Տիկին Վարդայան ասում եք, ինչ ասեցիք, ասեք կոմունիստներն էին, չէ կոմունիստների մասին բան ասեցիք, որ
Հա, մեզ քննադատեն կոմունիստները։ Հա, բայց ձեր համար ինչ խնդիր է որ ձեզ քննադատել։ Ներեք ձեզ քննադատել են, այսօր իրանց դարձնում եք քաղաքապետ։ Ու ամենը մի հատ էլ է абսուրդ, ես վերջ ես հասկացել։ Դուք հասկանում եք, նայեք իրար ինչքան բանակ կապել։ Ուրեմն մաֆիան, այսինքն բոլորս գիտենք, չէ՞ որ Գյումրիում կային երկու կլաններ, այնտեղ բան իրար կրակում էին, մեկը մյուսին խավորին էր սպանում եւ այլն, sense մի պատմություն։ Դրան զուգահեռ դրանից մեկը դառնում է կոմունիստ, մյուսը հանրապետականի մեծ հանրապետական պատիվ ունեցող, ու այս ամեն ինչը մի ընդդիմադիր arczepiskopos-ի խավորությամբ բերվում է ասես մի կետի, երբ որ աղոթքով կոմունիստը ընտրվում է քաղաքապետ, այն խմբակցության ձայներով, որի հետ ինքը ունեցել է Մոնտեկիների եւ Կապուլետների մասշտաբի մի պատմություն։ Էսա ձեր եւ ձեր գործընկեր հանրապետականների ամբողջ քաղաքականության արգասիքը, ու դուք ամեն օր այդտենց գալով ազգային բան, պետականամետություն ասելով, էսա ձեր պատկերը, այսքան բան։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության ծրագրի 2024 թվականի կատարման ընթացքի մասին զեկույցը։ Շատ բաներ ասվեցին եւ մասնավորապես ընդդիմությունը մի շարք պնդումներ, մեղադրանքներ հնչեցրեց, որոնց որ չենք կարող չանդրադառնալ եւ ցավոք սրտի ընդդիմությունը լքեց հերթական անգամ դահլիճը եւ չի մասնակցում վերջին քննարկմանը, միջև վերջ քննարկմանը, այդ թվում վարչապետի եզրափակիչ ելույթին, բայց ես չեմ կարող չդիմել ընդդիմությանը, թեկուզ եւ նայելով աթոռներին, որովհետեւ դուք իհարկե թեպետ այստեղ չեք, բայց մեր մտքերում եք, միշտ մեր մտքերում միշտ կլինեք եւ ես իհարկե չեմ կարող չանդրադառնալ ձեզ եւ առաջինը պիտի անդրադառնամ պարոն Օհանյանին։ Սերյան Օհանյանը իմ երեկվա ելույթը սխալ էր հասկացել, երևի կամ չէր լսել կամ իրեն պատմել էին եւ սխալ էին պատմել եւ դիմելով ինձ ասեց պարոն Կոնջորյան, դուք ասում եք, որ մենք Ժիգուլի ենք քշում, բայց մենք Ժիգուլի չենք քշում։ Ես այդպիսի բան չեմ ասել, պարոն Օհանյան, ես չեմ ասել, որ դուք Ժիգուլի եք քշում, ես ասել եմ, որ դուք Ժիգուլի եք։ Եվ բացատրել եմ, թե ինչ նկատի ունեմ, ես ասում եի, որ կա ինտերնետում շատ հայտնի մի հատ մեմ կա, նկար, որի մի կողմում Mercedes-Benz-ն է եւ տարբեր տարիներին աստիճանաբար կատարելագործվում է եւ գրված է Mercedes-Benz աստիճանական կատարելագործում եւ մյուս կողմում սովետական Ժիգուլի, որ ամեն տարի նույնն է եւ տակը գրված է Ժիգուլի ի սկզբանե կատարյալ։ Եվ ես ասում եի, քանի որ դուք ծաղրում եք անընդհատ կրթվելու մեր ուրեմն փորձառությունը, մեր հայտարարությունները, դուք հանդես եք գալիս Դանինգ Կրյուգերի էֆեկտի տրամաբանությամբ, որ համաձայն որի տգետները միշտ ինքնավստահ են, իսկ խելոքները կասկածում են, որովհետև տգետները նաև չգիտեն, որ իրենք տգետ են։ Եվ հետևաբար դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, եւ այսօր Տիկին Քրիստինե Վարդանյանի ես շատ շնորհակալ եմ։ Ինքը եկավ եւ հաստատեց, հիմնավորեց իմ երեկվա ասածը։ Եկավ եւ ինչ ասեց։ Ասեց, այո, նես չէ, որ մենք չենք ուզում կրթվել, բայց ասեց, մեզ կարա կրթի մենակ Մաշտոցը, Կորյունը եկել Թումանյանը։ Եվ բայց այսինքն ինքը ինչ է ասում, ինքը պրակտիկորեն ասում է, որ մեզ ոչ ոք չի կարա կրթի, որտեվ Մաշտոցը, Կորյունը եւ Թումանյանը ինչքան հնարավոր էր կրթել, արդեն կրթել են։ Լավ էս գլոբուսի վրա մի հատ կենթանի մարդ չկա, որ ձեզ կարա կրթի, որ հետո ստուգի, բա դուք կրթվեցիք, թե չկրթվեցիք։ Այսինքն ինքը այնպիսի անպարտելի մի հատ նշածող է սահմանում, որևէ մեկը չի կարա ստուգի իր կրթի, follow-up չի կարա անի, չի կարա իմանա վերջը այս աշակերտը ինչ որ բան սովորեց, թե չսովորեց։ Դրա համար ինքը ի սկզբանե կատարյալ է արդեն, ինքը սովորելու տեղ չկա, դինոզավր, քաղաքական դինոզավր, որ ասում ենք նեղանում են, եւ ես էլի եմ ասում, այո, ընդդիմությունը ոչ թե Ժիգուլի է քշում, այլ լավ կլեր, որ գոնե Ժիգուլի քշած լինեիք։ Ընդդիմությունը Ժիգուլի է։ Եվ ընդդիմությունը այս գիտելիքի կրթության մասին իրենց այս ծաղրուց անակով եւ իրենց այս պահվածքով ապացուցում է, որ ընդդիմադիր դաշտը հասել է իր ինտելեկտուալ կլիմաքսին, որից այն կողմ այլևս զարգանալու ոչ մի տեղ չկա, կամ պիտի ներքև իջնես, կամ պիտի տեղում մնաս, վերջ։ Սա է։ Հիմա ուզում եք սրա հետ պայքարեք, հաջորդ անգամ երբ որ կծաղրեք, գիտելիքը, տգիտության մասին խոսել եւ այլն, հիշեք այս ամեն ինչ, հարգելի գործընկերներ։ Եվ սա շատ կարեւոր է, ես երեք էլ ասեցի, շնորհակալություն, պարոն Մինասյանը եկա։ Վերջին մոհիկանն եք, պարոն, կամ նախավերջին։ Համեցեք, նստեք, պարոն Մինասյան։
Իդեպ Զապարոժեցի մասով բանը ասում էր պարոն Օհանյանն ասում էր Զապարոժից, ես ինչքան գիտեմ Ռոբերտ Քոչանյանն է դեղին Զապարոժեցով եկել ժամանակին Հայաստան։ Եթե չեմ ստե Զապարոժեցների մասով, ես խնդրում եմ մի հատ ավելի ճշգրտումներ արեք։ Սա ձեր գիտելիքի եւ ես էլ եմ ասում, Հայաստանում փոխվել է այդ թվում են, որ իշխանությունը ունի ինքնահայեցման ունակություն, ինքը կարա կանգնի եւ ասի՝ «Մի րոպե, ես ինչն եմ սխալ անում»։ Ես որտեղ կրթվելու պակաս ունեմ, որովհետեւ եթե դու ունես այդ ինքնահայեցման հնարավորությունը, դա նշանակում է դու անընդհատ կարող ես գնալ աստիճանական կատարելագործման։ Հաջորդը, որի մասին ես կուզեի խոսել, դա իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի բանավեճն էր հենց այս մեր քննարկումների կոնտեքստում։ Եվ ես ուզում եմ ասել հետեւյալը, հարգելի գործընկերներ, այնպես չի, որ իրական Հայաստանը ձեր կառավարման ժամանակներում չի եղել։ Եղել է։ Ուղղակի դուք իրական Հայաստանը լցրել եք ձեր գրպանները, պատմական Հայաստանը վաճառել եք հայ ժողովրդի վրա։ Եվ ես ուզում եմ սա բացատրել մի շատ պարզ օրինակով, որի մասին շատ ենք խոսում եւ հատկապես դուք եք այդ հակադրությունը ստեղծում։ Դա Արարատի եւ Արագածի, այսպես կոչված խոսույթի մասին է։ Ինչեք դուք Քրիստինե Վարդայանը 2 օր առաջ էլի Արարատի նկարը բերել էր այստեղ եւ մեզ մեղադրում էր, որ մենք հրաժարվում ենք Արարատից եւ այլն եւ այլն։ Որն է ի վերջո խնդրեմը ձեր Արագած Սարի հետ։ Որովհետեւ դուք չեք կարող Արագածը մոնետիզացնել։ Չեք կարող դուք Արագած Սարը մոնետիզացնել։ Դուք չեք կարող Արագածից փող քաշել։ Բայց Արարատ Սարը դուք մոնետիզացրել եք։ Դուք այդ Արարատ Սարը, դուք այդ Արարատ Սարի գաղափարը, կորուսյալ հայրենիքի գաղափարը տարել եք Սփյուռք, ցեղասպանության զոհերի ժառանգների մոտ եւ փող եք հավաքել։ Այդ կորուսյալ հայրենիքը վերադարձնելու երազանքով, որովհետեւ շատ լավ գիտեք, որ այդ մարդիկ էմոցիոնալ կապ ունեն Արարատի հետ, բայց դուք չեք կարողանալու այդ նույն մարդկանց Արագած Սարը տանել վաճառել կորուսյալ հայրենիքի բանով, երազանքով, ու չեք կարողանալու Արագած Սարից փող քամել։ Նույնիսկ ժամանակին Հայաստանում շատ հայտնի տների գովազդը այդ մասին էր, որ գնեք բնակարան Երևանում եւ ձեր պատուհանից կբացվի տեսարան դեպի Արարատ լեռը։ Չէր ասում Արագած լեռը, որովհետեւ Արարատ լեռով էին մարդիկ ուզում փող աշխատեին, ոչ թե Արագած լեռով։ Ու դրա համար ձեր համար կորուսյալ հայրենիքն է լավը, ոչ թե իրականը, այն որ կա։ Որտեւ Արագածի շուրջ դուք կարա գնաք օբյեկտներ սարքեք, բաներ անեք, աճուրներով հողերը վերցնեք եւ այլն, դա իրական է, բայց դուք դա լցնում եք ձեր գրպանները։ Իսկ պատմական Հայաստանը դուք վաճառում եք հայ ժողովրդի վրա։ Դրա համար էլ ձեզ 004 շրջաբերականում ասում է, որ պետք չի, որ մենք ունենանք սահմանազատված սահման։ Խի պետք չի, որովհետեւ դաշնակցությունը միշտ ինչ արել, գնացել է գյուղեգյուղ բոլոր տեղերից, Սփյուռքում, քաղաքներում մարդկանցից փողը հավաքել Հայաստանը ազատագրելու համար։ Այսինքն պիտի Հայաստանը չունենա անկախություն, որպեսզի ազատագրելու կարիք լինի, որպեսզի փող հավաքելու կարիք լինի, որովհետեւ երբ որ Հայաստանը անկախ է, Սփյուռքից ինչի համար փող հավաքես, պետքա հարկ հավաքես։ Բայց այդ հարկը իրանք արդեն գիտեն ուր են տանելու, այդ իրական Հայաստանը իրանք գրպաններում է, դրա համար է այս ամբողջ կռիվը։ Դրա համար է, եւ ես ուզում եմ մի հատ ուրիշ օրինակ էլ բերեմ։ Համահայկական հիմնադրամը բոլորս գիտենք։ Համահայկական հիմնադրամը ոչ թե փող հավաքելու, Սփյուռքից փող հանգանակելու գործիք է եղել, այլ համահայկական հիմնադրամը նախկին իշխանությունների կողմից նաեւ գաղափարախոսություն է եղել։ Գաղափարախոսություն, որ արմատացել է մեր ժողովրդի մեջ։ Բայց եւ իհարկե շնորհակալ ենք համահայկական հիմնադրամի բոլոր հանգանակողներին, բայց իրականում համահայկական հիմնադրամը 30 տարվա ընթացքում $500 միլիոն փող է հանգանակել, 500 միլիոնի։ Մենք ասում ենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները միայն 7 տարվա մեջ լրացուցիչ 4.3 միլիարդ դոլարի փող են մուտք արել պետական բյուջե, հասկանում եք։ Եվ մենք ասում ենք, սա է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Եվ մեզ ասում են, չէ, ինչ 4.3 միլիարդ դոլար, ես ինչ եք ասում, բան, դուք իրականում ես ինչ իրական բաներից եք խոսում, ինչ հարկահավաքություն, ինչ հարկեր։ Այ պիտի խոսենք կորուսյալ հայրենիքի մասին, պիտի խոսենք Արարատի մասին, պիտի խոսենք Արևմտյան Հայաստանի մասին։ Տիկին Գրիգորյանն էլի խոսում էր կորուսյալ բաների մասին, ասում է, իսկ դուք այդտեղ Range Rover-ից եք խոսում։ Բայց այդ Range Rover-ները ձեր գրպաններում են եղել, դրա համար էլ կորուսյալները ավելի են շատացել ամեն անգամ։ Ես կարծում եմ եւ համոզված եմ, որ այս 7 տարիների եւ մեր իշխանության ամենակարևոր թվերից այն կողմ, ամենակարևոր ձեռքբերումներից մեկը այն է, որ այն, ինչ որ 7 տարի առաջ համարվում էր ֆանտաստիկա, այսօր համարվում է նորմալ։ Եվ դա ես կարծում եմ, որ ամենամեծ քաղաքական ձեռքբերումներից մեկն է։ 7 տարի առաջ ֆանտաստիկայի ժանրից էր, որ այդ արագությամբ այդքան միլիարդավոր դոլարներ կարող է մուտք գործեին պետական բյուջե, եւ քաղաքացիները իրենց հարկերը տային։ Այսօր դա նորմալ է։
ու մեզ քաղաքացիներն ասում են դե լավ ինչ եք այդքան թեմ կարում 4.3 միլիարդ 4.3 հա նորմալ է եւ ես երջանիկ եմ դրա համար որ այսօր դա նորմալ է բայց մի ժամանակ դա նորմալ չէր դա ֆանտաստիկ էր այն որ ժողովրդավարության համատեքստում այսօր կարող է կառավարող թիմը տարբեր քաղաքներում ժողովրդավարական ընտրություններում հաղթի եւ կարող է որոշ քաղաքներում էլ պարտվի ժամանակին դա ֆանտաստիկա էր այսօր դա նորմալ է, էլի մեզ ասում են ինչ եք մեր վրա վաճառում այդ բանը։ Հա նորմալ է, այո նորմալ է, որովհետև ժողովրդավարությունը ժամանակին ֆանտաստիկայի ժանր էր, հիմա դա նորմալ է։ Այն որ այսօր դատական իշխանությունը կարող է կայացնի որոշումներ, որոնք որ այդ թվում շատ տհաճ են կառավարող մեծամասնության համար, ժամանակին դա ֆանտաստիկա էր։ Այսօր դա նորից նորմալ է, բայց դա հարգելի գործընկերներ, դա ճանապարհը, որը մենք անցել ենք։ Դա այս կառավարության եւ այս քաղաքական մեծամասնության քաղաքական հավատամքի արդյունքն է։ Եվ ուզում եմ ասել, որ այն ինչը որ այսօր նորմալ է, երաշխավորված չի, որ միշտ նորմալ է լինելու։ Ոչ մի բան, որ ինչ որ մի պահի նորմալ է, երաշխավորված չի, որ մի օր նորմալ է լինելու։ Որտեւ ամբողջ աշխարհում ժողովրդավարությունն էլ, տնտեսությունն էլ, բարեկեցությունն էլ երաշխավորված չի։ Եվ ես ուզում եմ օրինակը բերել մարդու պարզ ամենապարզ մարդու առողջության վրա, հա, պատկերացրեք մեկի մեջքը ցավում է, անընդհատ ցավում է, չի կարող ոչ նորմալ քայլի, ոչ նորմալ նստի, ոչ նորմալ պարկի, ոչ մի բան չի կարող անի։ Հետո գնում է երկարատև բուժումներ է ստանում, ու սկսում է մեջքը ուղիղ կանգնել, քայլել, ցածկոտել եւ այդ պահը, այդ վատից լավի անցումը, այդ ամենամոտ պահը ինքը զգում է իր մեջքը։ Մարդը, իր ֆիզիկան, իր մարմինը զգում է։ Եվ դա շատ լավ է, որովհետեւ տարբերությունն ակնհայտ է։ Եվ այդպես 1 օր, 2 օր, 1 ամիս, 1 տարի, 2 տարի ու մարդը դադարում է զգա, որ իր մեջքը նորմալ է, որովհետև տենց էլ պիտի լինի։ Որովհետև որ քո մի տեղը չի ցավում, դու չես մտածում, եթե փայծախը չի ցավում, դու առավոտյան չես արտանում ասում, ինչ լավ է, որ այսօր փայծախը չի ցավում։ Բայց դա չի նշանակում, որ մի օր մեջքը չի ցավալու, որ մի օր էլի չես կռանալու։ Դրա համար նրանք, ովքեր որ ասում են, հա դե նորմալ է, էլի, եկեք դրա մասին չխոսանք, չէ, դրա մասին պիտի խոսանք, որ դա մնա նորմալ։ Որովհետև այն ինչ որ նորմալ է, դա երաշխավորված չի, որովհետև այս նաև հատվածում նստած մեր հարգելի գործընկերները ամեն ինչ անում են, որպեսզի Հայաստանը հետ մղեն, հետ տանեն նույն պատմական շրջափուլի մեջ եւ ամեն ինչ անում են, որպեսզի տորպետահարեն խաղաղության գործընթացը եւ վերջում ամփոփելով ես ուզում եմ նաև արձագանքել, երբ որ պարոն Օհանյան դուք ասում եք, որ տգետ թեզ է ձեր ձևակերպումն ասում եք տգետ թեզ է այն թեզը որ ասում եք խաղաղությունն է անվտանգության երաշխիքը դա ոչ թե թեզ է դա իրականություն է ես ձեզ ասեմ երկրագնդի վրա մարդկության հայտնի պատմության ընթացքում ամենաբարեկեցիկ դարաշրջանը որը մեզ հայտնի է դա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո արևմտյան Եվրոպան է որի անվտանգության երաշխիքը իր խաղաղությունն է որը կառուցվել է տնտեսական համագործակցության եւ խաղաղության բաց սահմանների վրա Հիմա դուք դա կարող եք անվանել տգետ թեզ, բայց մենք դա համարում ենք իրականություն, որից պետքա սովորել։ Իհարկե կգանք ասեն մեզ մի համատեք եւ այլն, մենք ամեն ինչ շատ լավ հասկանում ենք, բայց մենք նորից ասում ենք, որ այո, խաղաղությունն է հայ ժողովրդի Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը, մենք գնալու ենք այդ ճանապարհով, քաղաքական մեծամասնությունը կառավարության հետ միասնական ջանքերով շարունակելու է գնալ այս ճանապարհով եւ այս հավատամքով։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ Ազգային ժողովի հարգելի փոխխոսնակ ամեն անգամ ազգային ժողովի ամբիոնին մոտենալուց մանավանդ կատարողականների քննարկման ժամանակ այն ընթացքում երբ որ մեր ընդդիմադիր գործիչները հնարավորություն են ունենում 10 րոպեանոց ելույթներ ունենալ ես անկեղծ ասած հակասական զգացումներ եմ ունենում Մի կողմից մտածում եմ, որ շատ ասելիք կա, մյուս կողմից մտածում եմ, որ ասելիք չկա, որովհետև ինչ էլ բերես հակափաստարկ խոսես փաստերով մեր ընդդիմադիր գործիչների հետ, միևնույն է նրանք մանիպուլյացիայով, ստով, կեղծիքով, ամբողջովին իրականությունից կտրված տեքստերով հեղեղում են այս ամբիոնը Չնայած այս հանգամանքին հետո հիշում եմ, որ մեր զրույցը այս ամբիոնից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ է, այլ ոչ թե մարդկանց, ովքեր որ պատրաստ են սեփական քաղաքական դիվիդենտների համար գնալ ամենաանհավանական մանիպուլատիվ սցենարներով։ Եվ հետևաբար, ինչքան էլ դուք այստեղից նշեք, որ դուք հոգնել եք այն փաստից, որ մենք ճանապարհներ ենք կառուցում, ես պետք է նշեմ,
որ 2024 թվականին Հայաստանի Հանրապետությունում կառուցվել է շուրջ 503 կիլոմետր ճանապարհ, միայն պետբյուջեի միջոցներով։ Ավելի քան 200 կիլոմետր ճանապարհ կառուցվել է, վերակառուցվել է սուբվենցիաներով։ 2023 թվականին 501 կիլոմետր ճանապարհ, 2022-ին 301 կիլոմետր ճանապարհ պետբյուջեով է կառուցվել 154 սուբվենցիայով, 2021-ին 386 կիլոմետր, 20-ին 388, 2019 թվականին 330 եւ 110, 2019 թվականին կառուցվել է միայն այնքան ճանապարհ, ինչքան դուք ձեր կառավարման 5-6 տարիների ընթացքում։ Հարգելի գործընկերներ, ես կուզեի խոսել մի թեմայի մասին, որը փաստացի երբեմն այդքան էլ չի կարևորվում։ Դա Հայաստանի Հանրապետության կառավարության ոռոգման համակարգերին վերաբերվող ծրագիրն է։ Ոռոգման այն համակարգերին ես վստահ եմ, այն ինչ որ ես հիմա կասեմ, դուք բոլորդ գոնե միտեղ առնչվել եք դրան։ Ոռոգման այն համակարգերին, որը Խորհրդային Միությունից մնացած բազմաթիվ հատվածներում տարբեր գեներալների, պաշտոնյաների, նախագահների հետ առնչվող մարդիկ հանել են այդ խողովակները ու ծախել են։ Դուք ոռոգման համակարգեր ծախած, խողովակներ ծախած իշխանության ներկայացուցիչներ, սա փաստ է, եւ պոեզի գծերից սկսած, այն այտենց հատվածներ կա, որ գնում ես, դե Հայաստանի Հանրապետության երկաթուղային ցանցը ինքը մեղմ ասած այդքան էլ ամբողջական չի, բայց հատվածներ կա, որ գնում ես, մեկ էլ տեսնում ես, այս պոեզի ռելսերը պրծան։ Այդտեղ գյուղացիներին կամ ինչ-որ մարդկանց, որ հարցնում ես, հիմնականում ավելի ավագ սերնդի, ասում են, բա չիմացար, 2000 ասենք, եսին որ թվականին, ես ինչ պաշտոնյայի հարազատը կամ ես ինչ պաշտոնյան, կտրեց այս ռելսերը, տարավ ծախեց, բան, այդ ոռոգման համակարգերի, նաև այդ խողովակների շրջանակում։ Մենք սրա մասին չենք խոսել, բայց սա էլ է իրականություն։ Եվ հետևաբար 2024 թվականին ջրամատակարարման, ջրահեռացման համակարգերի մասով կառուցվել եւ վերակառուցվել է շուրջ 6.38 միլիարդ դրամի ջրագիծ։ Շուրջ ավելի քան 385 կիլոմետր։ Իսկ ոռոգման համակարգերի մասով 5.14 միլիարդ դրամ, 130 կիլոմետր։ Թոշակների մասով 6 տարվա կտրվածքով կանանց թոշակառու կանանց տոկոսային հարաբերությամբ թոշակը ավելացել է 24.6%-ով։ Իսկ տղամարդկանցը 19%-ով։ Ջրամբարների մասով, հարգելի գործընկերներ, ես չեմ կարող ասել, որ այստեղ ամբողջությամբ այնպես է, ինչպես մենք նախատեսել էինք եւ այլն, բայց այսօր կատարվել է Հայաստանի Հանրապետության ջրամբարաշինության մեջ ամենախոշորագույն քայլը, քայլ, որը էլի խորհրդային տարիներից տենց գալիս է, Վեդիի ջրամբարի մասին է խոսքը։ Եվ Վեդիի ջրամբարի կառուցումը եւ այդ պատասխանատվությունը ստանձնել է մեր իշխանությունը եւ դա արդեն իրականություն է։ Պայմանագրի արժեքը, եթե չեմ սխալվում, $90 միլիոն։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, բոլորդ կհիշեք, որ այսպիսի մի ծրագիր կա Հայաստանի Հանրապետությունում, որը տասնյակ տարիներով արդեն գնում է, կոչվում է Հյուսիս-Հարավ։ Ես ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել, որ Հյուսիս-Հարավը մեկնարկեց, եթե չեմ սխալվում, քննարկումների 2009 թվականից շատ մեծ շուկով եւ այլն ամեն օր հոդվածներով, ռեպորտաժներով, իսկ բուն շինարարությունը նախընտրական փուլում 2012 թվականին։ Ինչ որ բաներ 2012 թվականին։ Այս դալիճում նստած մարդիկ Հյուսիս-Հարավը եւ կառավարության շենքում նստած մարդիկ։ Հյուսիս-Հարավը մաս բաժանել էին իրար մեջ։ Մաս բաժանել էին իրար մեջ։ Եվ այդ ծրագրի ավարտը նախատեսվում էր մինչև 2019 թվականը։ Իսկ
Գուշակեք, հարգելի գործընկերներ, մինչև 2018 թվականը քանի տոկոսն է կառուցված այդ ճանապարհի։ 5.6%-ը եւ մի հատված, որը Երևանից աշտարակ ճանապարհի բետոնն էր, որը մարդիկ իրենց սեփական բետոնուզելներով կազմակերպել էին, ելի մեծ շուքով օրը 46 անգամ ցույց էին տալիս իրենց սեփական հերոստալիկներով եւ սրանով ավարտվել էր հյուսիս-հարավի կառուցման աշխատանքները։ Մնացած ժամանակ արդեն չէին կարողանում կիսել, թե որ կտորը ով պետք է կառուցի, ինչ քաղաքական պայմանավորվածության արդյունքում եւ այլն։ Մեզ միշտ համոզել են, որ շատ գիտեք մենք շատ բան չենք կարող, այս չենք կարող, այն չենք կարող, մեր փոխարեն ամեն ինչ պետք է անեն։ Բայց ուզում եմ հիշեցնել նաև, որ հիմա ընթացքի մեջ է հյուսիս-հարավի երևի ամենաբարդ կտորներից մեկը, որտեղ որ թունելներ են, բարդագույն ռելիեֆ է եւ այլն, պայմանագրի արժեքը 214 միլիոն եվրո, եթե չեմ սխալվում, եւ այս շինարարական աշխատանքները բուրըն ընթացքի մեջ են եւ հստակ է, որ ծրագիրը հասցվելու է ավարտին։ Մեր ու ձեր տարբերությունը կարելի է պրոյեկտել շատ բաների, ծրագրերի հետ կապված, բայց մեր տարբերությունը ձեր հետ էն է, որ այս ծրագրերը առաջ են գնում եւ այս ծրագրերը չեն դառնում քաղաքական տարբեր պայմանավորվածությունների մատաղ չեն լինում այդ պայմանավորվածությունների արդյունքում։ Սիրելի հայրենակիցներ, կարելի է անընդհատ շարունակել այս ընդդիմության կողմից առաջ քաշվող կեղծ թեզերի ջախջախման process-ը, այդ աղիողորմ լալահառաչ ողբալի ձայնով այստեղ ինչ-որ բաներ ներկայացնելու գործընթացը շատ հեշտ է իրականում ջախջախել փաստերով, բայց պատասխանատվության եւ քաղաքական պատասխանատվության եւ խոսքի արժեքի գնահատման առումով նաեւ ես շատ եմ կարեւորում, որ մենք խոսենք նաև մեր իրականացրած ծրագրերից եւ ինչի՞ չէ բացթողումներից, ձախողումներից եւ դա էլ քաղաքական յուրատեսակ պատասխանատվություն է, որ մենք ընդունում ենք, որ ինչ որ բաներ այնպես չի ստացվել, որ պլանավորել ենք։ Եվ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր գործընկերներին իրենց ջանքերի եւ ներդրած ավանդի համար, շնորհակալություն ուշադրության համար։ Սա քերելու մշակույթը ամրապնդելու օրինակ է։ Բյուջեն լցնելու համար նախագիծ է։ Հայտարարագրումից հեռու գնանք, շարից փորձանքից հեռու։ Հարկ տալը երբեք չի կարելի համարել հպարտության առիթ։ Այն սովորական պարտավորություն է, երբ բոլորը վճարեն, ես էլ կտամ։ Մեծարգո վարչապետ, հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Սրանք նախադասություններ են, որ լսել եմ այս ընթացքում քաղաքական ընդդիմախոսներից սկսած վերջացրած քաղաքացիներով։ Փորձել եմ ուսումնասիրել, հասկանալ լավ ինչն է պատճառը, ինչն է խորը թաքնված խնդիրը, ինչը որտեղ է սխալ գնացել, որ բյուջեն լցնելը, հարկ տալը 21-րդ դարում Հայաստանի հասարակության մի որոշ հատվածի համար համարվում է թուլություն, իսկ կարգապահ հարկ վճարողը ժողովրդական լեզվով ասած հարիվ։ Երբ նայում ենք մեր վարքաբանությանը, ընդհանրապես հասարակության վարքաբանությանը, որը չնայած շատ է վերափոխվել այս տարիների ընթացքում, տեսնում ենք դրսևորումներ, որոնք գալիս են անցյալի սոցիալական ժառանգությունից։ Մի քանի բնորոշ օրինակներ, որոնք հստակ ցույց են տալիս, ինչպես է անցյալի վատ փորձը ձևավորել այսօրվա սոցիալական վարքագիծը։ Վաղանցիկ հարմարվողականություն եւ մեկ օրվա մտածողություն։ Ցուրտ ու մութ տարիները սովորեցրեցին մարդկանց ապրել օրը օրով, չմտածել երկարաժամկետ, չվստահել համակարգային լուծումներին։ Սա բերեց ռեֆլեքս. ինչ էլ լինի, ես իմ գլուխը կպահեմ, պետությունից բան չսպասեմ։ Պետական սեփականության նկատմամբ անձնական պատասխանատվության բացակայություն։ Խորհրդային ժամանակներում պետական գույքը չէր դիտվում որպես անձնական։ Հետևաբար ձևավորվել է վերաբերմունք, պետականն ազատ է, կարող ես վերցնել, վնասել, անտեսել։ Խուսափողականություն ու գլուխ հանելու մշակույթ։ Խորհրդային համակարգում մարդիկ սովոր էին պետությունից թաքցնել իրականությունը՝ գույքը, եկամուտը, կարծիքը։
Անցումային շրջանում սա խորացավ, երբ համակարգը անկայուն էր, օրենքները խտրական։ Այսօր սա արտահայտվում է, երբ նույնիսկ օրինապահ քաղաքացին փորձում է իր ճարով հեռու մնալ պետությունից, չհայտարարել գույք, չգրանցել եկամուտ, չբողոքել դատարան։ Պետությունը դիտարկել որպես օտար, ոչ սեփական։ Շատերը պետական համակարգը չեն ընկալել որպես իրենց կողմից կառուցված։ Պետությունը եղել է վերևից թելադրող մի մարմին, ոչ թե գործընկեր։ Այսօր այս մտածողությունը դրսևորվում է, երբ քաղաքացին ասում է. իրենք են պետությունը, մենք մշտապես տուժողն ենք։ Այս դեպքում հարկերը դիտվում են որպես խլած, ոչ թե ընդհանուր ներդրում։ Երբ ավելի հեռուն գնանք մեր պատմական անցյալի մեջ, կտեսնենք դրսևորումներ, որոնք մեր գենետիկ հիշողության մեջ դեռևս առկա են։ Օսմանյան կայսրության ժամանակ հայերը երկար ժամանակ հարկ են վճարել Օսմանյան պետությանը, որպես գյավուրներ, ոչ մուսուլման հպատակներ։ Հարկահավաքությունը եղել է խտրականության գործիք, հաճախ ուղեկցվել է բռնությամբ, նվաստացմամբ։ Օրինակ խարաջի գլխահարկի պարտադիր հավաքագրում, որը արհամարական մոտեցմամբ էր իրականացվում։ Հետևանքը հարկի ընկալումը որպես զրկանքի ու նվաստացման խորհրդանիշ։ Պարսկական կայսրության ժամանակ հին եւ միջնադարան շրջանում Հայաստանի որոշ հատվածներ գտնվել են պարսկական ազդեցության տակ, որտեղ հարկերը հավաքել են պետական կառավարիչները, հաճախ հարկադրաբար։ Պարսկական վարչական համակարգը նույնպես չէր ընդունում հայերին որպես լիարժեք իրավունքի կրող, այլ որպես հարկատու հպատակներ։ Հետևանքը հարկը որպես օտարի իշխանության դրսևորում, ոչ սեփական պետության պատասխանատվություն։ Տնտեսական ճնշում եւ պետական կառուցվածքի բացակայություն։ Հայ ժողովուրդը դարեր շարունակ պետականություն չունեցող, բայց մշակույթով հարուստ եւ կազմակերպված ազգ է եղել։ Այդ ինքնակազմակերպված կենսաձևը սովորեցրել է հույսը չդնել պետության վրա եւ հարկ վճարելու գաղափարը կապվել միայն իզորու ուժի պահանջի հետ, ոչ թե փոխհամաձայնության։ Հետևանքը մշակութային վարքագիծն է, պետությանը արժի հեռու պահել, որտեղ նա վտանգ է։ Ինչպես է սա պահպանվել սոցիալ-հոգեբանական մակարդակում։ Այս փորձառությունները սերունդների մեջ պահպանվում են պատմվածքների, ժեստերի, զգուշավորության, նաև լռության մշակույթի միջոցով։ Օրինակ, պետությանը ոչինչ մի պատմիր, գույքդ մի գրանցիր, եթե փող ունես, աչքից հեռու պահիր։ Սրանք միայն խրատներ չեն, դրանք վախի մշակութային փոխանցումներ են, որոնք գալիս են դարերի ընթացքում կուտակված իրական ռիսկերի պատմությունից։ Այս փորձառությունները կուտակվել են որպես կոլեկտիվ տրավմա, ոչ միայն անհատների մեջ, այլ սերնդեսերունդ փոխանցվող հիշողությունների ձևով։ Ինչ է սա նշանակում այսօրվա համար։ Հայաստանում պետության հանդեպ վերաբերմունքը միայն ներկա համակարգի խնդիր չէ։ Այն շերտավոր ժառանգություն է, որում միախառնվել են պատմական տրավմաները, մշակութային գենետիկ հիշողություններ, սերնդեսերունդ փոխանցվող վարքագծային կոդեր, իրավական ու քաղաքական անկայուն փորձառություններ անկախությունից հետո։ Այս վախերը չեն գործում մեկ առ մեկ, դրանք փոխկապակցված են։ Վախը անարդարությունից թույլատնում է վստահությունը, առաջացնում է վախ պետության նկատմամբ, խթանում է ինքնապաշտպանական վարքագիծ։ Սա մի շղթա է, որը չի կոտրվում պատժելով կամ միայն օրենք գրելով։ Այն պահանջում է հոգեբանական վերաբերմունքի փոփոխություն, համակարգային թափանցիկություն եւ սոցիալական վստահություն վերակառուցելու խորքային մոտեցում։ Ինչ անել։ Մենք պետք է ընդունենք, որ մեր ժողովուրդը պատմական տրավմա ունի։ Այդ տրավման պետք է ճանաչվի, ոչ թե անտեսվի։ Հիմա մենք չենք վճարում օտարին, մենք ներդրում ենք անում սեփական պետության զարգացման մեջ։ Պետք է ստեղծենք հպարտության նոր մշակույթ, հարկերը որպես ազատության խորհրդանիշ, ոչ թե հպատակության։ Ես վճարում եմ, որովհետև ես եմ այստեղի տերը։ Հիմա այս համատեքստում եկեք վերլուծենք, ինչ է համընդհանուր հայտարարագրման համակարգը։ Ես կիսվում եմ տեղեկատվությամբ իմ պետության հետ, ոչ օտար պետության, իմ տարեկան եկամուտների քանակով։ Ինչի եմ կիսվում, որպեսզի իմ պետությունը կարողանա հեշտ վերլուծի ինձ համար, իմ ընտանիքի համար, մեր բոլորի համար սոցիալական աջակցության ծրագրերը ինչպես ավելի թիրախային իրականացնի, ինչպես ավելի լավ հարկային համակարգ ստեղծի։ Ինչ է տալու դա ինձ։ Ես տեսնելու եմ ինչպիսին է իմ տարեկան ներդրումը թվային ցուցանիշներով, մեր մեծ ընտանիքի կյանքը բարելավել, ինչպես եմ մասնակցել բյուջեի ձևավորմանը։ Հարկ տալը երևի թե միակ երևույթն է, որը ապահովում է բոլորիս միասնականությունը։ Մենք բոլորս միասին ենք կառուցում մեր պետությունը, ոչ օտարի մեր պետությունը, եւ ամեն մեկս մեր ներդրումն ենք ունենում դպրոցի, մանկապարտեզի, ճանապարհի կառուցմանը։ Ես հարկ տալով հոգ եմ տանում ոչ միայն իմ, այլ նաև մյուսների կյանքի բարեկեցության համար։ Ես հարկ տալով իմ ներդրումն եմ ունենում այն հավելյալ 4.2 միլիարդ դրամի մեջ, որը հավաքագրվել էր 2018-ից 24 թվականի ընթացքում։ Ես հարկ չեմ տալիս միայն նրա համար, որ պետական ապարատի որևէ պաշտոնյա աշխատավարձ ստանա։ Իմիջիալուս թվային տվյալներով 23-24 թվականներին ամբողջ բյուջեի ընդամենը 8-9%-ն է ապահովում ամբողջ
պետական համակարգի աշխատավարձային ֆոնդը եւ գործունեությունը, բայց 42%-ը ուղղվում է հիմնականում սոցիալական ծախսերի վրա։ Սրան է միտված նաեւ իրական Հայաստանի գաղափարախոսության մի քանի առանցքային կետեր։ Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ։ Այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց։ Ժողովուրդը պետությունն է ստեղծում, որպես բարեկեցության գործիք։ Հարստացիր եւ հարստացրու։ Հայաստանի օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Երջանիկ անհատ, հոգատար հանրություն, հզոր պետություն։ Այս բոլոր կետերը առանցքային նրանց բացվածքը ուղղված են հենց այս տրավմաների վերափոխմանը։ Այո, հայ հասարակության որոշ մասի հարկերից խուսափող վարքագիծը ունի խորը պատմամշակութային արմատներ, որոնք բխում են հատկապես այն ժամանակաշրջաններից, երբ հարկահավաքը եղել է օտարի գործիք։ Այս պատմական հիշողությունը հնարավոր է վերածել ուժեղանալու գործիքի, եթե պետությունը ընդունի անցյալի վերքերը եւ կառուցի վստահություն ներկայով։ Եվ ամենակարևորը, մենք պետք է հասկանանք, հարկ վճարելը պետք է դառնա ազգային արժեհամակարգի մաս, ոչ թե վախից, ոչ թե պատժից, այլ հպարտությամբ, արդարության զգացումով եւ հավատով, որ մենք միասին ենք կառուցում Հայաստանի ապագան։ Ես հավատում եմ, մենք ունենք այդ ուժը, ու մենք այս խորհրդարանում պետք է լինենք այդ վստահություն վերակառուցելու պատասխանատուները։ Շնորհակալություն։